Միացյալ Նահանգներում ավելի քան 50 միլիոն մարդ է տարապում ալերգիաներով եւ ակտիվնաճում է։ Աս նոր ուսումնասիրության դրա մասնակի պատճառներից է կլիմայական փոփոխությունը։ Գիտնականները կարծում են, որ միջին ջերմաստճանի բարձրացումը եւ ածխածնի երկօքսիդի բարձր մակարդակը նպաստում են ալերգիա պատճառող բույսերի աճին։ 1900 թվականին ածխածնի երկօքսիդի մակարդակում աճող մոլախոտ արտադրում էր 5, իսկ 1990 թվականին ին 10 գրամ փոշի։ 50 տարի հետո ակնկալվող ածխածնի երկօքսիդի մակարդակում այդ մոլախոտը կարտադրի 20 գրամ փոշի։ Զիսկան, ալերգիա պատճառող բույսերն ու փոշին սկսեց ուսունասիրել 10 տարի առաջ։ Ըստ նրա, որքան շատ փոշի է բույսը արտադրում, այդքան դա վտանգավոր է հանրային առողջության համար, իսկ գյուղատնտեսությունում այդ մոլախոտերը կարող են ջուր, հողային սնուցիչներ եւ լույս գողանալ բերքատու բույսերից։ This is common ragweed։ Սա ամենատարածված եւ ամենաալերգիկ մոլախոտն է, որն աճում է դառնան։ Այն կարող է հասնել մինչեւ 2 մետր բարձրության։ Հյուսիսային Կարոլինայի Բնապահպանական Առողջապահության Գիտության Ազգային Ինստիտուտի ավագ հետազոտող բժիշկ Դերին Զելդինն ասում է, որ ալերգիաները աճել են 10-ից 15 տարիներին, եւ եթե գալիք տարիներին փոշոտումը ավելանա, ապա հաստատ պես կաճի նաեւ ալերգիայի ստարապող մարդկանց թիվը, որն այսօր հասնում է 50 միլիոնի։ Ըստ Զելդինի, астման եւ ալերգիաները փոխկապված են։ Աստմայով շատ մարդիկ նաեւ տարապում են ալերգիաներով Allergies uh thought to cost the public Կարծիքա, կա, որ ալերգիաները հանրության համար տարեկան լրացուցիչ 8-ից 10 միլիարդ դոլար ծախս են առաջացնում՝ ուղղակիորեն եւ անուղղակիորեն։ Աստման իվս կարևոր խնդիր է։ Բժշկական այցելությունները եւ հիվանդանոցային խնամքը միլիարդավոր դոլար դոլարներ արժեն։ Zeldin n shume naev, vor allergia unetsogh martik hajagh zgay unen mi khani buyserin negatmam. Ir verchin usunatsirut'una ts'uits'etvel, vor shorjaka mijavayra yev genetikakan gursonneri nuynpes karevor en. Phokhadarts kap goyuts'yun uni naev asmayi, allergianeri giruts'yan yev srtanotayin hivandut'yunneri mijev. Միաթյալն հանգերում астման եւ ալերգիաները առողջական լուրջ խնդիրներ են, որոնց հասկայական ծախսեր են պահանջում՝ մեծ ծախսեր ախտանշանների, հոսպիտալացման եւ բժշկական այցելությունների համար, իսկ իրական բյուջեն դեռ ավս չկա։ Հայտնի հազարավոր մոլախոտերից գիտենք միայն 8 կամ 10, որ ալերգիա են առաջացնում։ Շատ տեսակներ դիմացկուն են դարձել մոլախոտ ոչնչացնող նյութերի նկատմամբ։ Դա նշանակում է առողջապահության եւ ցյուղատնտեսության հետազոտության համար հարկավոր է ավելի շատ գումար, այդ թվում մոլախոտերի տարածումը կանխող նոր եւ անվտանգ ձևեր։ Արաքսիվան Ամերիկայի ցայն Վաշինգտոնից